Բարև բոլոր, դուք գտնվում եք Հայ Գարաժալիքում, ձեզ հետ ես եմ Նարեկը։ Այսօր մեզ հետաքրքիր վիդեո է սպասում, որովհետև մենք գնալու ենք Վրաստան, նկարենք մեր հերթական վլոգը։ Իսկ այս անգամ ես մենակ չեմ, ինձ հյուր եկել է շատ լավ ընկերը, գնալու ենք։ Ախպերս, մի քիչ շուտ արա, էլի աղավոր ծոված եմ։ Եկել եմ ես հյուր, Ռուբենը Եսայան, գնանք հացուտենք։ Ախպերս, ես էլ եմ ծոված, հիմա ապե դու իմ փորի ձեները լսել ես։ Դե հիմա բարձր երկով կետանք, լավ, իմից էլ է գալի։ Ահա, դե դու ո՞ր հասնենք էս ախինկալի աբան անդեպեսամ թե։ Ապես սուշի կա Վրաստան։ Արա սուշի, վրացական սուշի ախպեր։ Արդեն հասնում ենք Իջևան ու երևի թե մոտավորապես մի 40 րոպեից կլինենք արդեն սահմանում։ Հուսամ այնտեղ ոչ մի բան չի փոխվել, ոնց գիտեմ տենց է ու ըստ իմոր շատ արագ անցնենք։ Իսկ մեզ այսօր տենց փոքր դիզերնի ասեմ, որ ամենասկզբից պատկերացնենք ինձ մենք ինչ անենք։ Գնալու ենք այնտեղի մեքենաների գները նայենք, գնալու ենք այնտեղ տարբեր տեղեր ֆրանկ, ցուցենք ինչը ոնց է ու կարող է ավտոմասերի շուկա էլ գնանք ու հասկանանք ինչ կա այնտեղ։ Իրականում մեր պլաններում չկար այդտեղ կանգնել։ Պարզապես շատ պատահական, ոնց հետաքրքիր բան տեսանք։ Ես վերջին անգամ չեմ հիշում, եթե այսպես բան տեսեմ, բայց զգացեք ինչքան մարդը հավաքվե։ Դրա նայ, համ դաշտում են է ֆուտբոլ խաղում, համ գոլերից դուրս երեխեքն են։ Ես օրինակ չգիտեմ ովքեր են իմաստը խաղում։ Իսկ հիմա երեխեքը։ Դավիթը դա կարող ասում է, Երևանից եկել ասել, ըստ է հավանական։ Ել չի գնի, ու հավ չես հասել, ապա ոչ։ Հաճոք չես հասել։ Բարև, բարև։ Լավ եք։ Չեմ Վրաստան գնալու ճամփին հաղթանակ գյուղում, մեկ էլ տենում ենք այդտեղ ֆուտբոլային առաջնություն ալը։ Մի հատ կոլորիտ զգացեք։ Տրիբունան նայ, տրիբունան կոլորիտ է կոնկրետ։ Եթե որ իրոք այսքան վաղ ցեղով անցել եմ, երբեք չէի նկատել, որ ցենց բանկ աստեղ։ Հələ վերևում կանգնած, բա տատիները բան ցենց հավաքվել են հարևաններով նայում։ Շատ ուրիշ է։ Դե մտի մի հատ գոլ խփի գնանք։ Վերջապես մենք ոնց հասկացանք բացվել ենք, ունենք մեր Հայ Գարաժ շոփը, հաստատ վիդեոյի վերջում կասեմ։ Ստեղ կարող եք լիքը ապրանքներ առնել ու համեմ մենք կարող ենք այդ ամենը ստեղ տեղադրենք։ Դուգաներ, բերեմիշկաներ, ներկեր ու տարբեր քիմիաներ ավտոյի խնամքի համար, տարբերվող ու հետաքրքիր սիգնալներ, էսի վազդուշն ինչի ուրիշ բան է։ Տարբեր LED-եր ու տարբեր լույսեր, շատ հետաքրքիր համար բաներ կա ու շատ կարևոր բան ասեմ, կարճ հետևով LED-երից է ունենք, որ կրշկեն փակվում է։ Դե բնականաբար անվտանգություն ու ապտեչկաներ։ Ռուսաստան գնացող հայեր առանց դրա չեք կարա գնալ։ Սալոնի մեջի աքսեսուարներ, կոնկրետացած կորուստի գլխիկներն է։ Այս ֆիքսատորներից է ունենք, որ այդքան հարցնում եք, կրիլոն շթին, լիպը շթին, այսպես լավ բաներ կա։ Ուլիքը այլ մանր աքսեսուարներ Հայ Գարաժ շոփում։ Սենց բաներ պատվիրելու, ձեռք բերելու կամ տեղադրելու համար գալիս եք Հայ Գարաժ շոփ, Անաստաս Միկոյան 4/3 Armenia TV դեմ դիմացը։ Սեցա սամբախիս պերի, թում էլ խինս խերի, թու սև դիանով մայն սամխերի։ Ստեղ մի հատ վատ բան կա, այդ օրենքը միշտ է եղել Վրաստանում, բայց այս հունվարի 10-ին խստացել է։ Դիմացի ես կողային ապակիները, եթե թաղանթապատածա լինում, 500 լարի շտրաֆ է։ Այդ բավականին մեծ փող է, մոտավորապես 75,000 դրամի կարգի պլյուս մինուս։ Ու ես, քանի որ դիմացի, հեսա թվաթը կրոդիտ եմ ողնում, քանի որ դիմացի ու ընդհանրապես առասարակ պլյոնքից արդեն դժգոհ էի, փոխելու ժամանակներ, պրինցիպի օքեյ է, որ հիմա փոքենք, հետո գնանք Երևան, նորից էլի կկպցնենք։ Դու պլյոնքա փոքած կաս։ Ես մենակ վերք եմ փոքես կամա։ Դեղ այսինքն բացած դեղ էր կար արդեն, որ ինձ դուրս չէր գալիս ու այդ դրա պատճառով ոչի կփոխեմ, ապա վրացիները ահավոր են քշում։ Եթե դա իր ուզում ասեի, ուղղամ լավ փոխվի։ Ապա փորձի կամած տանես, որ չճղվի կեսը մնա անընդհատ։ Հա, ոնց որ։
Իհարկե չենք ախտոտում, ես հետո կթափենք։ Արա ես իմ ձեռով պլեոնկես, արա շիննում ապեստը։ Ապե հա շատ բարդ է, հեսա ես ստեղ ապրցնեմ, կգամ այդեղ կօգնեմ։ Չէ, տենց մի արա ռուբ, դի քերում ես կոնկրետ ավտոս։ Չեմ քերում։ Չես կարա չքերես տենց։ Արա քերում եմ, ապա ավտոտ քերել եմ։ Ապա ես կոմա ավելի լավ են կպցրե։ Սաս փոճուր փոճուր ա բլոկում։ Ո՞, ծածկեց։ Արա սրտիցս արունա գնում ապա։ Բա ես ինչ ասեմ։ Սրտից արունա գնում ջեբից է փող։ Արա դու, արա դու ստոպ, մի դու ինչ չեմ ասում։ Հենց գլուխսանի խոսում ստոպ տվիր։ Ստոպ ես, չէ՞։ Ստոպ ես։ Ну смотри у меня. Կարճ ասած սենց, բնականաբար չեն կախտոտում ոչ մեր երկիրը, ոչ իրանց երկիրը։ Կտող ենք ավտոյի մեջ միշտ ինչ-որ հարմար տեխնիկա թափենք։ Շատ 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 երկար ժամանակ սենց չեմ քշա, հեսա դնամ ոնց կլինի։ 11-ի տարվան առաջ տամ։ Դե ոնց որ Վրաստան գալուն պես ի՞նչ պետք է անես։ Տպավորությունը որ պետք է գնաս խինկալի ուտելու։ Բայց մենք գնում ենք Մակդոնալդս։ Էլի բան, հա։ Արի, արի, արի։ Մի կարևոր բան էլ, Վրաստանում այս ոստիկանական պահերը շատ ընդյաց մոտ ճիշտ ա ու լուրջ ա։ Պրոստ այնտեղը օրինակի համար եթե ուզում ես անցնես, կարող ա մոտենան ու անիմաստ վրա շվավ գրեն։ Ոնց որ այս անգամ ինչ-որ շատ ենք փորձում ենք դենց անենք, որ շտրաֆեր քիչ լինի, դրա համար այնտեղից եկանք հասանք այստեղ, որ աստեղով անցնենք։ Աղջիկը։ Ես չեմ նայեմ ախպերս։ Քանի որ մենք բավականին ուշ ենք հասական ծրագրել էինք, մենք շատ սոված ենք ու հիմա գնում ենք հաց ուտելու, նոր երևիտե բանկից բախվենք այն ամինչով ինչի համար որ եկել ենք։ Քանի որ կենտրոնով պետք է գնանք, անցնելու ենք Շարդուն փողոցով, այստեղ ինչ կա։ Այստեղ բոլոր կողմերը կաֆե, ռեստորան, կալյան, կլուբ, այնց բաներ ա ու որտեղը վածնում է սաղացման էստի համեցեք։ Վերջապես մեր բիտմակերը բերել են, մեզ բարյախորժակ, հիսա ուտենք ուժերներս հետ գա, կամ այսօր կապիտուս կգանք, նամ արդեն վաղա։ Չէ, սուտա, սուտա, հաշատ սուտա, կումներս տանել ես հացուտենք, երբ այսօր կգնանք հիվանոց կգնենք, առավոտյան արդեն դուզուգանք մեր գործերով։ Մեզ բարյախորժակ, ինձ թվում է դուք եք հացուտում, որտեղ YouTube-ում չէ, YouTube նայելուց բոլորս հաց են դուտում։ Մեզ դուտես բարյախորժակ։ Կամ բոլորս հաց ուտելուց YouTube ենք նայում։ Այո, լավն է, գնացի։ Արա, դու մեր մեծ կտի լինի, շատ շատ մեծ չի։ Ժողովուրդ ջան, ոնց որ ասում էի, մենք հաց կերանք ու եկանք քնելու, որտեվ հերիք շիկունները ստանում էր, մի հատ էլ ֆաստֆուդ կերանք, բաբշա քունները ստարավ։ Այսօր կքնենք, երևի շուտ կարթնանանք, կգնանք բնականաբար էլի հաց ուտելու։ Արա ռուբոս խինկալի չի կերել, եկել ենք։ Գիշերը բար երևի թե 11-ի կոմերսն է, այս 12-ի մենք զգացինք, որ իրականում այդքանը չենք կշտացել։ Որոշել ենք ուզենք սուպերմարկետ ու շատ լավ է, որ դիմացի մայիս է կան սուպերմարկետ։ Արա այս ապեր։ Ֆիգի դա սա դուք ուժը ոնց են սարքը, ոսես գցեն մի վրա։ Սա սլան։ Այսօր ապա մտել էին դանա կարնեին չիպս առա։ Ապա քսի կալվասը կտրի։ Լավա ես չէ ենք ապա։ Հետե չէին կարնի։ Դաշիրա կոֆե։ Ոսես ինչ դաշիրա չեմ։ Ես դաժե անջատում եմ միկրոֆոնը։ Ես անջատեցի կամերան։
Ուրեմն ուզում ենք հաց ուտենք, բայց հասկացանք, որ հաց ուտելու ուզում ենք նաև TV-ն այն, դե բնականաբար ստեղի TV-ն ոչ մի բան ցուրտ չէր տալիս, ու ես հիշեցի, որ ես մեքենայում ունեմ Apple TV, ու հիմա այդ Apple TV-ն կփորձեմ կակ մինիմում միացնեմ ստեղ։ Ուրեմն ով որ հիշի, մենք այստեղ ունենք Apple TV, որը պետքա որ կարանանք միացնենք նաև այստեղ։ Իսկ իր հոսանքի լարը ուր էր գնում։ Սոսանքիլարը մի անգամից պրամոյ ընդեղից ենք տվել, ստեղ կա երկու տարբերակ, կամ ես լարը պետքա կտրեմ, հետո նորից ես լարը հավաքեմ, որ ես չեմ ուզում, կամ պետքա ուղակի ավելի հեշտ տարբերակ, Apple TV-ն չենք տանում, տանում ենք HDMI-ը ու MacBook-ը, որովհետև հանգիստ կարենք MacBook-ով էլ կին ունենք, ես ճիշտ ասած մոռացել էի, որ Apple TV-ի հոսանքը միանգամից պլյուսին եմ միացրել, որ դրա համար առանձին ինչ-որ USB կամ Type-C չմիացնեի, ու այդ պատճառով հիմա չեմ կարա պրոստը ընդեղ հոսանքից շատ դուրս քանդեմ, որ կարենամ հոսանքից անջատեմ ու ուրիշտեղ օգտագործեմ, բայց ի թիորի իրականում կարելի է այդ լարից իրան անջատել ինչ-որ ձև, օրինակ չգիտեմ, այս պայտությամբ կարայի պրոստը կտրեի ու իր իսկական բնիկից կարայի միացնեի, բայց այնպես բանը չանելու համար արդյոք ուղղակի կարանք վերցնենք MacBook-ով միանանք TV-ին, էլի տարբերակը շատ լավ է։ Ասնապոտի չամոքոնդա լուրիսկի չամոնաթալի, ադեքնապոտո մի ամբես ակվարդիշ է մոնաթալի, նոր նոշկա Հարի Փոթերի սերիալ է, շատ լավ, բայց ես ուզում շատ զարթնել, որձում ենք զարթնել, գնանք Էլիավա, հետո գնանք Ռուստավելի, հետո կերևը ուրեմ հետի համարակ մենք, բայց ժամը քանիսն է, քանիսին ենք զարթնել, այդ ինձ է տասը, ինչու գիտեմ ես շուտ եմ զարթնել, շուտ է զարթնել, այն ժամանակ ինձ զարթնել, երբ արդեն հետա ուրիշ մարդ գա այս համար։ Մենք դեմից գնացել էինք Էլիավա, որտեղ սխալ էի հիշում անունը, ուս պետք է ընդեղել կար բաներ, բայց մեզ պետք էր այս մյուս շուկան, սա կոչվում է Իսանի, գնենք Իսանի, փորձենք գնենք ինչ կա, ինչ գներա ու ահա որ վատնա պարկինգը, խորհուրդ կտամ, եթե գաք դուրս կանգնեք, ապա ուզում դուրս գամ, դուրս կանգնեմ ախպորպես, ես այդտեղ չգեք, դուրս կանգնեմ, ապա ֆոտով մտնենք ներս, էլի սա քերեցի տակը, սա տակը քերեցի, ապա այն տիպի, որ ինձ տակն էլա քերվը, հա չէ, չօքի, ապա քեն զապչաստի տեղում քաբաբ տալի, արա ես ինչ խնդալու բան հասկացա ես հենց նոր, դուք չտեսաք չէ ինչ եղավ, չէ, արա կոպեկի տեղը կա գրածակողքը 3 լարի, մի հատ կիներ նստած, կոպեկը 3 լարի տվեցի, վերցրեց, ապա նայ գործողությունը ինչ արեց, ես ձեռը հանեց, ուրիշ կոպեկ քցեց, ես կոմից բռնեց։ Добрый день. Спасибо, Гав. Куда? Понимаешь, да? Нет. Вот здесь остановка. Это кармир гцера, или?
Апосте ինչ որ գծեր, а, բայց չգիտեմ, ինչա ոնցա ու ինչքանա։ Ինչանք, ինչանք։ Կարաս ավտո չառնես, գաս տեյ հավաք ես կոուզածը։ Որ շատ կեղտոտ տեղ ամեց ինչ խոսք։ Դա պավորությունը որ չի կարա կեղտոտ չլնի լշե դևր արա։ Արլավ ես ինչ տեղ էր ապեց ոպեց։ Շև էր։ Շև էր։ Այդ կրուզ։ Ну, Каруха, кофе с бацей панелями. Добрый день. Ваша, да? Да. Вольт есть? Вольт один. А где посмотреть вольт? Бразилия. Туда? Да, это прямо и направо. Ах, то есть хеля. Давай, тан-тан. Чувак, мы с гаманген эмара. Ох, чья пана юга. Ох, если шертелев юга. Ишвор хупана нам. Սխալ առաջարկ, ապստը միատ բան չդնենք, կետ դնենք, սխալ բիզնես առաջարկները, ձյաձ ես տիկտոք էր նայեմ, կարա, աստատ կարա, այս ոլտ չի, կրոզ ոլտ հեսա, զատնի պատլակոտնիք ես ոլտ ադին, հետո, ասիվա, Ապե որ Մերսեդես 207 տենակ գրած այդ է ասեք էլի։ Chevrolet Volt։ Dobry den, ah, da. Dobry den. Volt 1 задний подлокотник։ Ապե, արա սաֆտո ի՞նչն են սարկում ախպեր։ Չեն սարկում, իսկ մը քանդում են, չէ։ Արա, պրոստո սկսեմ խոսել, ասում ա՞չ է։ Dobry den, можно спросить? Нам Mercedes 207, дверь нужен. Это тот, который купе. А где можно посмотреть вообще? Спасибо. Не очень новый, 2012. Спасибо, спасибо большое. Ура, сах тиктоке найм, а. Сах тиктоке найм? Шотки. Вата китес вор, на вор. Инч вор мэс пэтка. Ара амэн инчка, мэнэк мэру зазнэрэчка. Добрый день, можно спросить? На для Mercedes 207 кузов, дверь нужен, тот, который купе. Нету? Спасибо. Что? Чика? Что говорить? Ну, чекидем. Не, я фиера сумелен, кантом рубом. Но, да, но. Если что. А бы, вроде, пауэр таснэк, усэ тэнэк, или асэк, или? Пауэр таснэк. Ке. Сах таснэк, ора. Вообще хэш, чего он смотрит на инг. А раз ты гель, он махакан кофе нешка. Нерматор фрумен, он махакан кофе нере. Мен камера сах фрацинг, пэт. Эс кызбун бандерэнк бас, тоге мя тэти пэтка на айл ампайман. У эс мэштэгэ хат вас на чэнк нэш, э, ванцор? Добрый день. Можно спросить? На 212 только купе. Есть дверь? Нет, спасибо большое. Добрый день. Да. Нам нужен дверь на 207 кузов. Это тот же 212, только купе. Есть? А купе где можно поискать? Кажется, не найти, да? Да, смотрел там. Там тоже был. Все, спасибо большое. А, извините, а где можно посмотреть Chevrolet Volt? Volt 1. Ходить, все, понял. Все, понял. Спасибо большое. Ходим, или? Сочинки хочу, а? Чаем. Антануш, вор подкирацум казмек, иря каном шад меташука, ну, инчасет ка. Конкретно между дебком вор масса вор менкенг мангалис, эти ереби тешвар чарвох бана, менкесор мангалис, эрку аудиоти, Тур, Хайли, Эрикус на тешвар чарвох бана.
ու մանեն գալի Chevrolet Volt-ի հետևի պատլակոտնիկ։ Դա լրեալ է, ճարել, դա կարծում կճարենք։ Բայց ընդհանուր առմամբ, եթե դες ինչ-որ դետալ պետք լինի, որ մեր մոտ Հայաստանում չճարեք, իմ կարծիքով ցեղ կճարեք։ Որովհետև իրականում շատ-շատ մեծ է, էլի, տեսականին աննախադեպ մեծ է։ Ահա որ շատ կա E211-ի մասեր, ահա որ շատ կա BMW-ի մասեր, Prius-ի մասեր ու Cruze-ի մասեր։ Ամենամեծ տեսականին դրանք է։ BMW-ն մոդելով չեմ ասում, որտեղ ինչ BMW ասես դա իրականում ցեղ։ E46-ից բռնած մինչև F10 ինչ ասես տեսանք ստեղ, որ լավ մանգանք G3-ը գտնենք, որ G ոնց որ աչքովս չի ընկել, բայց չի կարա չել իմ կարծիքով։ Ճիշտ է 211-ը գրած։ Արես մուկ գույների մեջ ֆանտան ինչ ձևի էր տարբեր։ Ես առաջի անգամն է երևի, որ ինչ-որ տեղ եմ դուրս եկել ու BMW-ի մաս չեմ նայում։ Ու զգացել եք, իր գտնաբար չնայեցի ոչ մի բան, ոչ հարցնում եմ, ոչ է։ Այդ նրանից չի, որ բան պետք չի։ Այդ նրանից է, որ ժամանակ շատ չկա։ Մենք ստեղ էլի ենք եղել, բայց ես ուզում եմ այդ վերջնական համոզվեմ, որ չկա։ Ու կստացի Chevron-ն էլ ասացին, ես կողմերը նայենք շմեք։ Հա, բայց էսի տրեցի յատնա։ Էսի տրեցի յատնա Chevrolet։ Ваша Добрый день. Chevrolet Volt 1 задний подлокотник есть? Который руку ставят задний. Такой? Да, да. Можно посмотреть, да, на нем? А почем? А так посмотреть, да? Ну, у тебя тоже нету. Там, как и там, вот тут тоже такое стоит. О, на крепежах стоит. Нет. Нету? А не подскажешь, где можно посмотреть еще? Только у меня есть. Только у тебя? Только у тебя есть и нет, да? Да, только у меня есть. А, вот так вот. Ну ладно, спасибо большое. Ох, мы где-то сложно, асма. Мэнак им мотка, а сам ком мотка учка, чи джоком шуткен. Эфиш партван эрэнке, ке узум мактнэнк стэр. Ахпэр, нэнц тэрэнке, ке вор карусэл гэнала сэйкав. Хас? Гэнэанк? Ай, не сон, эшкэс, аранц монитор. Так. Չի դուզում արա հասանելու։ Ահա, բայց ոչ չի դուզում, որ տպավորությունը որ քիչ ափգրեյդ է եղել, մենք գին ավտոր ինքը մեկա լինի։ Մեջի յադերը նայել ենք շավչենք չէ։ 212 վերջին կապրես։ Ուրա։ Բայց չգիտեմ բաց է թե չէ։ Բաց է։ Բայց թե չեմ կարծում լինի, է։ Ահա, չէ։ Добрый день. Можно спросить? One hour later. Ռուսանեն լեզու է քաշում, որ խոսա հետս։ Այդ շատ աբսուրդ չի, որ ստեղ հանգարձ լինի։ Չէ։ 2 hours later. 3 hours later. Добрый день, нужен дверь на 207-й. Нету. Спасибо. Երկու բառով ամփոփեմ ստեղի վիճակը։ Ստեղ կա իրոք շատ-շատ մեծ տեսականի, բայց այն դիֆիցիտ դետալները, որոնք որ չես կարող գտնես, շատ անպայման չի, որ ստեղ լինելու է։ Նույն մեր օրինակով, մենք մանեն գալիս Mercedes 207-ի դուր, հայլի, երկուսն էլ չգտանք, ու մանեն գալիս Chevrolet Volt-ի հետևի պատլակոտնիկ, որը էլի չգտանք։ Այդ Chevrolet-ին է բավական աբսուրդ է, որ չգտանք ճիշտն ասած, բայց դրա փոխարեն, ոնց տեսնում եք, ինչ BMW ասես կա, միջին դասի ավտոներ են հիմնականում։ Նո, այնտեղ միջին դասի է, սա։ Սեշկի ֆառա, պետք է տա։ Հա, դա հաստատ կա։ Այնտեղ միջին դասի է, ստեղ ինչ ասես կա, ինչ BMW ասես կա, թասա ML-ների ենք տեսել, ավտոյի տակ չգնանք։ Բայց ընդհանուր առմամբ այն ինչ որ մեզ պետք էր, ափսոս որ չգտանք։ Դա ամեն դեպքում գնանք մի հատ Ռուստովելի, այնտեղ տեսնենք ավտոյի գները ոնց է, որովհետև իմ կարծիքով շատերին եւս հետաքրքիր է։ Նախորդ վլոգից հետո շատերը հարցնում էին, այս ավտոն ինչքան է, այն ավտոն ինչքան է, հեսա գնանք փորձեմ մեծ մասը ցուստամ։ Հեսա նայ նորմալ Mercedes-ները կան։ Բայց այն ինչ որ մեզ պետք է, ցավոք չկա։ Որ ցնում ու մենք ստեյից դուրս գանք Երևանը արևալն է, այսքան տեղն է։ Այսքան տեղն է, չէ՞, ցուցած բան։ Մենք հիմա գնանք Ռուստավի, կստացի այնտեղ սխալ էի ասել, Ռուստավելի չի, Ռուստավի է։ Հիմա գնանք Ռուստավի, հեսա հասնում ենք 11 րոպեից ու պրինցիպի մոտ ժամուկես ունենք այնտեղ վրալու, որովհետև եթե չեմ սխալվում, ժամը 6-ին Ռուստավին փակվում է ու պետք է արդեն դուրս գաս։
Հիմա գնանք այնտեղ տեսնենք ինչ գների, ինչ մեքենաներ կա, որովհետև նախորդ գնալուց հետո ոնց որ այնտեղ ասացի, ինձ շատ էին հարցնում, բա այս ավտոն ինչ կաներ, բա այն ավտոն ինչ կաներ։ Հիմա երկար ժամանակ անցեմ, մոտ երևի մի կես տարի անցած կլինի կամ մինիմում, կհասկանանք հիմա գները ոնց է, աշխատենք մեծ մասը ցույց տալ։ Էս ինչ Mitsubishi-ն է։ Կանիմի։ Ռաստամոշ կարաշի $29,000 է, 21 թիվա, 13000 մայլա քշած։ CLS-ը $11,000 է, 2008 թիվն է։ $1,900, բայց Ռաստամոշ կարաշ չի։ Նախ խնդրեմ ուշադրություն դարձրա, որ ինքը 21 թվի տակ է կանգնած $13,000-ով։ Շատ լավ, Ռաստամոշ կարաշ։ Վերացական համարով պետք է քշես հա մեր մոտ։ Մեր համար նստել ենք հաց ուտենք, այնտեղ բաժար սկսեց, ահավոր։ Պրոստա ապուշ հարցեր ես տալի։ Իրականում համ հարցը տվեց, համ պատասխան ես, էլի։